Not win, just to move. As function of win, yet on the in she have to the return. On she have to make sense of the comment that there is a room who has canal in. Եթե կում return false, հա, այս ֆունկցիա իմաստը որն է, որ ինքը վերադարձնի true, եթե C գոյություն ունի, հա, այսինքն այդ non-transitive-ը կա, մենք համարում ենք, որ դրա համար առաջի պայմանը պիտի unbind հաղթի, այն նոր սրանից հետո գալիս է այն չորսած ցիկլը, որը որոշեցինք, որ դա գրել C0, C1, C2, C3. As you can afford, Cezron, how was sorry, Meg, Cezron, Okrekamosa, Tassitz, Cezron, which the Jorasons Gorilla, House of Chorsahat, Semeke, Vera Grey Meg, Semeke. I will have a bunch of things to tell you. I will teach you. I will tell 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 you. Սենգտանց արդեն ես 4 ցիկլով սենգտանք ու հիմա այն իֆրենց դուքում, եթե ծեն հաղթում այն, իվ վին չէ, եթե ծե ա, եվ բեն հաղթում այն, վին բե ծե, ուրեմ ուրախանում ենք, ուրեմ ստացվեց, the depcom return to շատ հարմար է դրա համար sense մի հարվածով տեսեք այս return-ը այս բոլոր այս for-երի մեջից ինքը սա դուրս է անում ընդհանրապես ֆունկցիան ավարտում է այստեղ մնում է մեզ ասել return false ահա եւ ոնց որ գրեցի դրիվ գրեցի Ինքը false at 4-ն հավասար է 0-ից, որ սկսում է։ Ինքը ամեն ինքը այն փակագծեր ոնց որ լավ չեմ դառնում։ Ինքը այդ ամեն քայլ ինչ ինչ-որ բան return անում։ Ոնց ամեն քայլին return if-ի տակ դրած։ Եթե սպայմանը տեղի ունենա,
դեպքում true ու ավարտվում է ֆունկցիան։ Ա ու ինքը հետ է հելնում վեր։ Հա, լավ, հասկացա։ Հա, այս չեքը որ ավարտվի, ինքը գալու է, չեքը ստեղծեն կանչի։ Ա բ ստեղ ինչի՞ է։ Դայսա, դայս բ պիտի։ Հա, դայսա պիտի լինի։ Դայս ա դայս բ։ Ահա։ Վերադառնա մի աստեղ ու տպելու եմ ես։ Այս ա երբ դուք ֆունկցիաներ շատ քիչ եք գրում։ Այ տեսեք ես երկու հատ ֆունկցիա գրել, լավ, ես մեկը վերջում մի հատ ըտրում։ Այս sense բան C++-ում շատ հանդիպում ֆունկցիաներին, որ ինչ որ պայման ենք ստուգում, տվյալ դեպքում մենք ինչ որ բան ենք ստուգում, հենց եղավ, հա միանգամից ըտրում true-ստեղ else բան գրել ավելորդ, հա։ Այսինքն մենք ինչ որ բոլոր տարբերակները վրա վանցնում ենք, ես մի հատ լավ տարբերակ գտան բնացին, գտնենք ուրեմն լավ, return-ով դուրս են գալիս ֆունկցիայից, այլ ամեն ինչ մոռանում ենք։ Իսկ այս force-ը աշխատելու է ամենակ այն դեպքում, եթե բոլոր այս force-ները միջև չգնալու են, ու տենց էլ այս if-ը չի աշխատելու, այսինքն չկա լավ ցե։ Հիմա ես ուզում եմ սա մի հատ ստուգեմ, դրա համար պիտի գնամ օրինակ իրանց մոտից կոպիանը ու աշխատացնեմ, հիմա որ աշխատացնեմ, դուք դա չեք տեսնելու, որովհետև ես մենակ շատ ստուզում եմ շերինգ արել։ Հա, ճիշտ աշխատեց։ Նույնիսկ կարող եմ սայթին ուղարկել, միասին նայենք տեսնենք անցնում է թե չի անցնում, բայց ոնց է պարզել լուծում է թե չի։ Հա, պարզել։ Հա, պիտի կարողանաք էլի տենց մտնենք խնդրի մեջ։ Հայց թվում մեր ամեն մեկը հենց իրատակինի հետ է ստուգվում ու տենց լինում, որովհետև ըստ իրանց տված օրինակի տենց էր ստացվում էլի, եւ մի քիչ վատ օրինակ էր տրվում, դրա համար տենց էի մտածում, որ միանգամից 4-2-ի հետ մնացածը չի ստուգում, տենց չա։ Շատ կարևոր է խնդրի ճիշտ հասկանալը, դրա համար պետք է օրինակները հասկանալ։ Ինչ եմ գրել, դասի եմ գրել, ֆայլի անունը, դաս։ Եմ պայման նայել, ինձ հետաքրքիր, տեսեք, տեսեք չանցը։ Մի հատ if պետք է գրեք, բեն մեծ, բեն այն հաղթումը։ Հա, այնտեղ պիտի գնամ մի հատ էլ կամով, չէ, մյուս պայմանը ստուգեմ, այսինքն ես որ գրել ենք չեք, չէ, ես չէ, ես չեքի մեջ, ստեղ որ ասում ենք ցեն այն է հաղթում եւ բեն ցեն է հաղթում, եկել են վերևին պիտի հանեն ու այնտեղ ուրիշ if ենք մտցնում։ Ու ստեղ ասեմ, կամ ցեն բեյնը հաղթում ամեն պայմանը, վին ցե բ եւ վին ա ցե, թե երրորդ բանն էլ գրեմ, եկեք երրորդն էլ գրեմ, այսինքն եթե ցեն հաղթում է այն, են հաղթում ասվերին և վին աբե, ես առաջինը ան բեին բենց էին սենային, ես եկրորդը… Իսկ էտի պագագծեր մեջ պիտի անենք, որ է կամը ընդհանուրը կամ լինի ոչ թե և են կամ… Չէ, պագագիս չեմ դնում, որովհետև և ավելի, և բազապատկան նման է, ինք ավելի շուտ ակատարում, քան կամը, կամ ոնց որ գումարի նման է,
Ստեղ էլ հակառակն է, չէ՞, ստեղ B-ը պիտի գրենք։ Այսինքն այս երկրորդ, եթե B-ն այն է հաղթում անցին, ցեն B-ին։ Չէ, երկու տարբերակ այն, որոշեցինք, որ երկու տարբերակ է, ստեղ մի հատ կարող փակալիքը ուսնա։ Ահա։ Մի հատ build անեմ, որ համոզվում եք, որ build-ը ճիշտ է։ Հիմա գնանք մի հատ էլ, ես մի քիչ զարմացա, որ մենակ մի թեստ անցավ, ճիշտ անցավ։ Ու մի հատ էլ ուղարկենք։ Ուղ, դոստում եք նում։ Այսինքն սաղ թեստերում բեն էր հաղթում մնացած։ Սագարից է տենց։ Լավ, տեսանք, որ ես խնդիրը սենց, սա նշնակում ավոցորների պերեբոր էլի ռուսերում, դրիմ հատարկում ու վալոցում ես խնդիրը։ Դե մեր ժամանակը լրացավ, ես անցնում այդ խնդիրը թարգմանը։ Ուրեմն դուք այս շաբաթ ինչով եք զբաղվելու։ Ես ունեմ մարզանի խնդիրներ եմ առնում։ Շարունակ եք համ մարզային այստեղ ունեք անելիքներ։ Այստեղ արեք, հետո այս խնդիրներն էլ մի հատ նստեք, տեսեք։ Տեսեք, Նարեկը ինքը վիրտուալ է մասնակցել։ Այսինքն, ուստեղ իր ժամերը ֆիքսած է։ Ինքը մի ժամ 30 րոպեն բոլոր խնդիրներ լուծել է։ Դուք էլ վիրտուալ մտեք, տեսեք, մի ժամ 30 րոպեն դուք ինչքան կհասցնեք լուծել։ Ուտեք տեսնանք, որ իրականում բարձր են այդ խնդիրները, բայց այդ էլ պետք է դա զարգացնում արագությունը։ Ինձ մեր բանում կամ բանում է ֆիզմաթի, հա՞։ Հա, սա դրած է, որ հետ գնամ, դրած է ֆիզմաթի, ես մեր գրուպում ես երևինն է, բոլոր ցանկացողների համար, ուրեմն ցանկացեք և լուծեք դրանք։ Լավ, ստեսություն, ստեսություն։ Ստեսություն։